Համապետական ընտրություններին Շիրակի մարզում գրանցվել է 55,46% մասնակցություն։ Այսօր լրատվականի հետ զրույցում Շիրակի մարզպետ Դավիթ Առուշանյանը նշեց, որ ակտիվություն ակնկալվում էր, բայց իրական պատկերը գերազանցեց սպասելիքները։ Ակտիվությունը շատ էր, իհարկե այս չափի չէինք սպասում, բայց սպասում էինք, որ ակտիվ կլինի, քան 21 թվականը, բայց ոչ այսքան շատ, ու որը շատ լավ է ու գովելի է, որովհետև մեր քաղաքացիները իրենց սահմանադրական իրավունքն էին իրագործում, որի համար անչափ ուրախ եմ, ու նաև մեր քվեների համար բնականաբար։ Այս պահի դրությամբ քաղաքացիական պայմանագիրը բացարձակ առաջատար է, ձայների հաշվարկը դեռևս ընթանում է, բայց այսպես նախնական պատկերն արդեն ակնհայտ է։ Ինչ պատասխանատվությամբ ենք գնում 9-րդ այսպես խորհրդարան և այս վստահությունը ձեզ ինչ է տալիս։ Պատասխանատվությունը շատ մեծ է, որովհետև նշեցինք, ինչքան քաղաքացիներ են մասնակցել, քանի հոգի է մասնակցել ու քանի հոգի է քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը քվե տվել։ Պատասխանատվությունը շատ մեծ է թե իրենց հանդեպ, թե մեզ չընտրողների հանդեպ, ու ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետության, որովհետև մենք ստանձն ենք առել խաղաղությունը, պահել այդ խաղաղությունը, ստանձն ենք առել Հայաստանի ինքնիշխանությունը պահել, որի համար էլ մեզ քվե են տվել մեր քաղաքացիները, պատասխանատվությունը շատ մեծ է։ Հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն իրական Հայաստանի, հանուն մեր ինքնիշխանության ու խաղաղության։ Մենք ուզում եմ նշել, որ մենք Շիրակի մարզի 5 համայնքներում մոտ 60% ձայներ ունենք։ Իհարկե վերջնական հաշվարկները չեն, դեռ շարունակում են հաշվարկները, այս պահի դրությամբ եմ ասում, մենք 60%-ից ավել ունենք մեր 5 համայնքներում և Գյումրիում 50%-ից ավել ունենք, միջինը այս պահի դրությամբ մոտ 57-58% է կանգնել Շիրակի մարզը, բայց ասում եմ, շարունակում են հաշվարկները։